800-ն, նշեմ նաև, որ մինչև 15 տարեկան երեխաների մուտքը կլինի անվճար, այսքանը։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, կարծում եմ լավ առիթ է ներկայացնելու առհասարակ հունիսի 1-ին, հունիսի 6-ին, հունիսի 7-ին եւ հունիսյան այլ օրերին ինչ մշակութային միջոցառումներ ունենք քաղաքում, գինու օրերը, բալետային փառատոնը, հունիսի 1-յան մեր միջոցառումները, խնդրեմ։ Հարգելի պարոն քաղաքապետ, ձեզ եմ ներկայացնում Երևանի քաղաքապետանի կողմից 2025 թվականի հունիս ամսին նախատեսված մշակութային ծրագրերը։ Նախ ցանկանում եմ նշել, որ վերջին տարիներին շեշտակի ավելացել է մշակույթի ոլորտին Երևան համայնքի կողմից կատարվող հատկացումները, ինչը հնարավորություն է ընձեռել իրականացնել մեծամասշտաբ մշակութային բարձրաժեք նախագծեր։ Իրականացվող ծրագրերի անցկացման հիմնական ֆորմատը բացօթյա ձևաչափն է, ինչը հնարավորություն է ընձեռում մայրաքաղաքի բնակիչներին եւ հյուրերին հաղորդակցվել մշակույթի եւ արվեստի բարձր դրսեւորումների հետ։ Իրականացվող մշակութային ծրագրերը երկու հիմնական նպատակ են հետապնդում։ Նախ փոխել քաղաքային մշակույթի միջավայրը, այն ավելի գրավիչ դարձնել մայրաքաղաքի բնակիչների եւ զբոսաշրջիկների համար։ Այս հարցում մեծ դերակատարություն ունի եւ շարունակում է ունենալ 2023 թվականին հիմնադրված Երևանյան միջազգային բալետային փառատոնը, որն առանց չափազանցության դարձել է տարածաշրջանային մշակութային կյանքի ամենանշանակալի իրադարձությունը եւ Երևանի մշակութային այցեքարտերից մեկը։ Հանրային կյանքում հանդուրժողականության, ներդաշնակության, միմյանց հանդեպ հոգատարության, նաև քաղաքացիական գիտակցության ամենաբարձր դրսևորումներին ենք ականատեսը դառնում փառատոնային օրերին, որտեղ տիրում է միասնության եւ միասնականության գիտակցման, հուզական ընդհանուր ապրումակցման մթնոլորտ։ Բարձր արվեստի հետ հաղորդակցման շնորհիվ նաև ձևավորվում են հանրության տարբեր շերտերի գեղագիտական ընդհանրության չափազանց կարևոր տարրեր, ինչը պարզապես անգնահատելի է պետության եւ համայնքի կողմից հասարակության ուղղված գաղափարներն ու արժեքները հասցեագրելու եւ տարածքելու համատեքստում։ Հարկ է նշել, որ բալետային փառատոնն իր տեսակի մեջ եւ անցկացվող ձևաչափով միակն է աշխարհում եւ արդեն մասնակցության բազմաթիվ հայտեր են ստանում տարբեր մայրաքաղաքներից, հեղինակավոր մշակութային հաստատություններից։ Միևնույն ժամանակ պետք է նշել, որ բալետային փառատոնի իրականացման համար հատկացվում են հսկայական միջոցներ, սակայն նմանատիպ ծրագրերի իրականացումը յուրօրինակ մուլտիպլիկատիվ էֆեկտ ունի, այն չափազանց կարևոր ազդեցություն է ունենում ինչպես տնտեսության, զբոսաշրջության ոլորտի, արվեստի եւ մշակույթի կրթական հաստատությունների ոլորտում ներգրաված մարդկանց մասնագիտական անջի, այնպես էլ մարդկային կապիտալի ձևավորման եւ զարգացման հետ կապված գործընթացներում։ Մշակութային մեծատավալ միջոցառումների իրականացման հաջորդ կարևոր նպատակը Երևանի որպես հարուստ պատմամշակութային ժառանգություն եւ մշակութային ակտիվ կյանքով ապրող քաղաք դիրքավորելն է, որի հարցում նույնպես զգալի ձեռքբերումներ ենք արձանագրում։ Երևանը, ինչպես ցույց են տալիս մեր ուսումնասիրությունները, առնվազն տարածաշրջանում մշակութային արտադրանքի եւ ծառայությունների նման որակ եւ ծավալ առաջարկող միակ քաղաքն է, որը մի շարք այլ բաղադրիչների զուգակցմամբ ենթակառուցվածքներ, կլիմա, սպասարկման ոլորտ, մշակույթ, խոհանոց, պատմություն եւ այլն շահեկանորեն կարող են տարբերվել տարածաշրջանի այլ մայրաքաղաքներից։ Պարոն քաղաքապետ, այժմ թույլ տվեք համառոտ կերպով ներկայացնել առաջիկայում սպասվող ծրագրերը։ Մայիսի 31-ին եւ հունիսի 1-ին Երևանի քաղաքապետարանի եւ Զանգակ գրատան համագործակցությամբ անգլիական այգում կկայանա «Երբ գիրքը տոն է» խորագրով մանկական գրքի փառատոնը։ Երեխաների իրավունքների պաշտպանության օրվան նվիրված ծրագիրը ծավալով եւ բովանդակությամբ միակն է Հայաստանում, որը նպատակ ունի համախմբել երեխաներին գրքի, կրթության եւ մշակույթի շուրջ։ Անգլիական այգում կգործեն հանգստի եւ ընթերցանության անկյուններ, ակտիվ խաղերի, սննդի, համերգային ծրագրերի հատվածներ, շուրջ 40 հրատարակություններ կներկայացնեն իրենց գրքերը։ Այս տարի փառատոնային 2 օրերի ընթացքում սպասվում է շուրջ 70,000 այցելու։ Հունիսի 1-ին ժամը 20-ին Ազատության հրապարակում կկայանա հունիսի 1 օպերային աստղերի հետ մեգա նախագիծը։ Ազատության հրապարակում բացօթյա ձևաչափով առաջին անգամ իրականացվող ծրագրի շրջանակներում Երևանի եւ մարզերի տաղանդավոր պատանի երգիչ երգչուհիները ելույթ կունենան գալա համերգային ծրագրի շրջանակներում օպերային անվանի աստղերի հետ։ Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի հետ համագործակցությամբ իրականացվող ծրագրի շրջանակներում ելույթ կունենան նաեւ օպերային թատրոնի նվագախումբն ու երգչախումբը։ Հունիսի 6-ին հայ մեծանուն կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի ծննդյան օրը կկայանա Արամ Խաչատրյանի անվան պատանի կոմպոզիտորների 46-րդ ստուգատես փառատոնը։ 1979 թվականին Երգախորհրդի գործկոմի նախաձեռնությամբ առաջին անգամ իրականացվեց Արամ Խաչատրյանի անվան պատանի կոմպոզիտորների մրցույթը, որը շուրջ կես դար շարունակ կարևոր առաքելություն է իրականացնում
Երևան քաղաքում շնորհալի երեխաների բացահայտման եւ նրանց հետագա կատարելագործման հարցում։ Հունիսի 6-ին պատանի ստեղծագործողները, դասատուները, երաժշտասեր հանրությունը կայցելեն Կոմիտասի զբոսայգու Պանթեոն, ծաղիկներ խոնարեն Արամ Խաչատրյանի շիրիմին, որից հետո Արամ Խաչատրյան տուն թանգարանում պատանի կոմպոզիտորները հանդիսատեսին կներկայացնեն իրենց ստեղծագործությունները։ Հունիսի 6-ին պարոն քաղաքապետ կմեկնարկի Երևանի բալետային միջազգային 3-րդ փառատոնը։ Թումանյանի անվան զբոսայգում կկայանա փառատոնի հանդիսավոր բացումը, որը կիրականացնի Մոսկվայի մեծ թատրոնի լեգենդար բալետային խումբը Շիզել բալետային ստեղծագործության ցուցադրությամբ։ Հարկ է նշել, Սարգսյան, որ ասում եք մեծ, ինձ թվում է չի թարգմանվում իրենց անունը։ Իրենք բոլշոյն են, այսինքն նույնիսկ անգլերենով է այդպես։ Ենթադրվում է, որ չենք թարգմանում դա։ Խնդրեմ։ Հարկ է նշել, որ 2025 թվականին կայանալիք փառատոնը աննախադեպ ծավալներով եւ գեղարվեստական բովանդակությամբ։ Առանց չափազանցության փառատոնային օրերին Երևանը հայտնվելու է բալետային աշխարհի կիզակետում, քանի որ Երևան են ժամանելու բալետային ոլորտում աշխարհի ամենաառաջատար թատրոնները՝ Մոսկվայի Բոլշոյ եւ Սանկտ Պետերբուրգի Մարինյան թատրոնները։ Աշխարհի միլիոնավոր մարդկանց համար երազանք է կենթանի հաղորդակցվել հարյուրամյակների պատմություն եւ աշխարհում ոչ ու ճաշակ թելադրող այս թատրոնների ստեղծած արվեստի հետ։ Մեզ Երևան համայնքին հաջողվել է կազմակերպել լեգենդար այդ թատրոնների հյուրախաղերը, ավելին վերջիններիս իրենց պատմության մեջ առաջատար կազմերով առաջին անգամ ելույթ կունենան բացօթյա ձևաչափով 10 հազարավոր հանդիսատեսի ներկայությամբ։ Փառատոնային օրերին 10 օր շուրջ 500 հրավիրել արտիստներ, բալետի պարողներ, նվագախմբեր, երաժիշտներ, տեխնիկական, կազմակերպական, սպասարկող աշխատակիցներ կլինեն Երևանում, որոնցից շատերը հսկայական լսարան ունեն եւ վստահ ենք, որ համաշխարհային ԶԼՄ-ներում եւ անհատական հաղորդակցման հարթակներում մեծ տեղ է հատկացվելու Երևանին, մասնավորապես Երևանի բալետային փառատոնի լուսաբանմանն ու հանրայնացմանը։ Անդրադառնալով ծրագրի բյուջեին հարկ եմ համարում նշել, որ այն ներառված է Երևան քաղաքի 2025 թվականի բյուջեում եւ ծրագիրն ամբողջապես իրականացվում է Երևան համայնքի մշակույթի ոլորտին հատկացված միջոցների հաշվին։ Թումանյանի անվան այգում կկառուցվի օպերային թատրոնի բեմին մոտարկված հսկայական ենթակառուցվածքներ ունեցող բեմահարթակ, օժանդակ ծառայություններով, ինչը նույնպես կարևոր դերակատարություն է ունենալու հետագայում Հայաստանում նմանատիպ ծրագրերի իրականացման փորձառություն ձեռք բերելու առումով։ Մոսկվայի Բոլշոյ թատրոնը ելույթ կունենա նաև հունիսի 7-ին Թումանյանի անվան զբոսայգում գալա բալետ ծրագրով։ Հունիսի 7-ին ժամը 19-ին Ալեքսանդր Սպենդիանի անվանի օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնում կկայանա մեր օրերի ամենանշանավոր կոմպոզիտոր Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Տիգրան Մանսուրյանի նոր Երևանի քաղաքապետարանի հատուկ պատվերով ստեղծված խաղիկներ խմբերգային ստեղծագործության համաշխարհային պրեմիերան։ Երևանի երաժշտական եւ արվեստի դպրոցների շուրջ 300 սովորներից հավաքագրված միասնական երգչախումբը խմբավար Նարինե Ոսկանյանի ղեկավարությամբ կկատարի վարպետի նոր ստեղծված գլուխգործոցը, որի հրատարակությունն ընթացքում է զուգահեռ Երևանի քաղաքապետարանի պատվերով։ Ստեղծագործության պարտիտուրը հրատարակվելուց հետո կտրամադրվի Հայաստանի եւ Սփյուռքի կրթական եւ մշակութային հաստատություններին։ Առանձնահատուկ ցանկանում եմ նշել, որ Երևանի քաղաքապետի հրավերով Մանսուրյանի ստեղծագործության պրեմիերայի ներկա կլինի նաև աշխարհարչակ կոմպոզիտոր Վիչենցո Լամանյան, որի հետ առաջիկայում նախատեսում ենք իրականացնել մի շարք համաշխարհային հնչեղության նախագծեր։ Մինչ ամերիկային ծրագրի սկիզբը կիրականացվի Երևանի քաղաքապետարանի երաժշտական եւ արվեստի դպրոցների 16-րդ մրցույթ փառատոնի հաղթողների պարգևատրման հանդիսավոր արարողությունը։ Հունիսի 9-ին եւ 10-ին ժամը 20-ին Թումանյանի անվան զբոսայգում Երևանյան միջազգային բալետային փառատոնի շրջանակներում ելույթ կունենա Սանկտ Պետերբուրգի Մարինյան թատրոնը, Շոպենյանը, Շահրեզադը եւ Գալա բալետային ներկայացումների ցուցադրմամբ։ Կրկին Թումանյանի անվան զբոսայգում սպասում ենք ընդհանուր բալետային օրերին շուրջ 120,000 հանդիսատեսի ներկայություն։ Հարկ եմ համարում նշել, որ փառատոնի շրջանակներում Երևանի քաղաքապետարանի պատվերով այժմ հրատարակվում է փառատոնային օրերին իրականացվի փառատոնային օրերին գրքի շնորհանդեսը Հայազգի մեծանուն բալետի պարուհի մանկավարժ Ագրիպինա Վահանովայի դասական պարի հիմունքները կոթողային աշխատության հայերեն թարգմանությունը, որը ի դեպ թարգմանվում է առաջին անգամ։ Հունիսի 13-ին Երևանի միջազգային բալետային 3-րդ փառատոնը կեզրափակվի Ալեքսանդր Սպենդիանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի Bolero X եւ Սրբազան գարուն բալետային ստեղծագործությունների ցուցադրմամբ։ Նշված բալետների բեմադրությունը իրականացվել են Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ եւ այդ օրը կկայանա 2 բալետային պրեմիերաները, որից հետո դրանք կներառվեն օպերային թատրոնի մշտական խաղացանկում։ Հարգելի պարոն քաղաքապետ, եզրափակելով հայտնում եմ, որ ձեր հանձնարարությամբ քաղաքապետարանի կողմից իրականացվող մշակութային մեծացավալ ծրագրերի պատշաճ իրականացմանը
ներգրաված են քաղաքային տնտեսության այլ ոլորտներ ևս։ Ըստ այդմ շրջանառել ենք տրանսպորտի, կոմունալ տնտեսության, բնապահպանության, հասարակական կարգի պահպանության եւ այլ վարչությունների եւ ծառայությունների գործառույթներին առնչվող զեկուցագիր միջոցառումների կազմակերպման աշխատանքներին օժանդակություն ցուցաբերելու խնդրանքով։ Պարոն քաղաքապետ, եւ հունիսի 6-ից 8-ը Երևանում արդեն ավանդական դարձած կկայանա գինու օրերը, որը նմանապես արդեն դարձել է Երևան քաղաքի եւ տարածաշրջանային, մշակութային եւ գինեգործության այցեքարտերից մեկը, որը նաև ակնկալում ենք, որ այդ օրերին Երևանը կհյուրընկալի հազարավոր զբոսաշրջիկներ տարածաշրջանից։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ պարոն Սարգսյան, սիրելի երևանցիներ, հարգելի գործընկերներ, ինչպես արդեն լսեցիք, բավական բուռն միջոցառումներով լի ժամանակահատված է մեզ սպասվում, ունենք բալետային փառատոն, որի բացումը իրականացնում է Բոլշոյի թատրոնը, ունենք գինու օրեր, ունենք հունիս 1-յան միջոցառումներ, անգլիական այգում ազատության հրապարակում էր, չէ՞, հունիս 1-ի մեր հիմնական միջոցառումը, հետևաբար առաջարկում ենք լինել ակտիվ, մասնակցել այս բոլոր միջոցառումներին եւ որ ամենակարևորն է այս բոլոր միջոցառումների մասնակցության համար ուղղակի պետք է ձեր ներկայությունը փաստացի, բացի գինու փառատոնից, այնտեղ գինին պետք է գնեն, չէ՞ մարդիկ։ Շնորհակալ եմ, հաջորդը։ Կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանություն ՀՕԱԿ-ին, տրանսպորտի վարչությանը, Երկհաղլույս, Երևանի ավտոբուս, Երևանի էլեկտրատրանսպորտ ընկերությունների, Երևանի աղբանություն եւ սանիտարական մաքրում համայնքային հիմնարկին, վարչական շրջանների ղեկավարներին